Կարծացել եմ, որ Բուդան ապրելը համարժեք է համարում ճանապարհորդելուն, կամ ճանապարհորդելը համարում է ապրելու նախապայման։ Ճանապարհորդել նշանակում է ապրել, ապրել նշանակում է ճանապարհորդել։ Այդպես հիմա չեմ ասի, որտեղ ենք, բայց շարունակում ենք մտահոգ մնալ, հատկապես այս վայրերում։ Ու մի բան կա, որ դրա մասին քիչ է խոսվում, բայց կա, մենք գենետիկորեն քանի տոկոսը կազմենք աշխարհի, մեր հարևանների մեջ որքան կլինենք, բայց որևէ ազգ, ազգ է ոչ միայն իր ծինաբանությամբ, գենետիկայով, այլ նաև իր ինքնագիտակցությամբ։ Երևի երբ մենք հզոր կտոր հայրենիք ստեղծենք, հզոր և որակյալ, շատերը փորձեն իրենց ծիները վկայակոչելով վերադառնալ նախների գիրկը, բայց այդ ճանապարհին չենք ընդհակառակը, հակառակ ուղղությամբ ենք ընթանում, արժե զարգելով մեր առանցքային դժվարությամբ պահպանված քիչը։ Մենք երկար ճանապարհ անցնում ենք և տեսնում ենք բնակավայրերի բացակայությունը։ Ոչ պետական քաղաքականություն է վարվում, ոչ էլ դրա մասին խոսում է։ Մի ժամանակ Լևոնը ասեց, իսկ ինչ կարող եմ անել, որ չեմ անում։ Ասեցի, դու գոնե կարող ես խոսել։ Խոսել։ Բայց ինձ թվում էր, թե կարող է։ Ինքը ավելի լավ էր հասկանում, որ խոսելու իրավունք ունելու համար դու պիտի դրա բարոյական իրավունք ունենաս։ Պայմաններում վկայակոչես նաև քո դրսևորումները, այդպես հայեր։ Են ամենադժվարին պայմաններում գիտեի ելքը որն է և ինչ պիտի անել, բայց գիտեի, որովհետև հավատում է, որ հայ մարդիկ են, բայց երբ հայ մարդկանց մեջ հանգիստ կարողանում է որպես մարդ ապրել, մտահոգվելով անգամ հանրային պարսավանքից, նա, ով ասում է, գիտեք, անցյալում ասում էին, մեր ուժը, մեր պաշտպանվածությունը, մեր անպաշտպանվածության մեջ այդպիսի անհետեցություն ասողներ կային, միգվաններն ասում են, մենք հաղթեցինք, որովհետև պարտվեցինք։ Այսինքն, ոչ միայն ազգային դրամաբանություն է խախտված, այլ մարդկային, մարդ կոչելու իրավունքից ես զրկված։ Եթե դու հանդուրժում ես, ավելի ճիշտ, եթե այդպեսի մտքեր արտահայտողը գիտի, որ ինքը անպատիժ առանց հանրային պարսավանքի արժանանալու կարող է շարունակել մնալ մեր միջավայրում, ամեն դեպքում հուսահատվել պիտի աշխատենք, կյանքը տրված է նրա համար, որ մենք հետևողականորեն աշխատենք։ Դե պորոտախոսները կարող են ասել պայքարենք, բայց դա ընդամենը աշխատանք է, լավ լինենք։